Սուրեն Ծերունի Բաբայան, կապավոր կյաշ։ Ծնվել է 1989 թվականին Արմավիրի մարզի Փարաքար գյուղում։ Ծառայել է եղնիկներում որպես կապավոր, այնուհետև Օմոնի զորամասում։ Պատերազմի առաջին օրվանից միացել է հայրենիքի համար մղվող պայքարին։ Մարտնչել է Իվանյանում, Ակնայում, նոյեմբերի 5-ին տեղափոխվել է Շուշի։ Այստեղ էլ ընկել է Քաջաբար, նոյեմբերի 6-ին։ Մարմինը մայր հողին է հանձնվել երկու շաբաթ անց։